Ներկայացնեք, թե ինչ քննարկումներ եք իրականացրել այնտեղ և ինչ հանգուցալուծման եք եկել։ Քննարկումները երկար քննարկում ենք ունեցել նախագահի և պետնախարարի հետ։ Պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ մոտակա օրերի ընթացքում դիմեն գլխավոր դատախազին, դիմեն քննչական կոմիտեին, դիմեն ԱԱԾ-ին, որ տենան, որ որտեղից են ընդունելությունը կազմակերպում, մեր և նախագահի հետ միասին մտնենք, որ կառույցը, որ մեզ մեր հրավերը կընդունի, որտեղից որ, այսինքն դիմողը լինելու է Արցախի ներկայացուցիչից են դիմելու, նախագահի անունից են դիմելու նամակով։ Պատասխանը ստանալուց հետո արդեն կհասկանանք, որ կառույցին ենք, որ կառույցում հանդիպումը կլինի, ձևաչափը պատրաստված է, ներկայացրել ենք ընդհանուր բոլոր խնդիրները կապված, որ ոլորտի հետ է կապված է թալանը, որ ոլորտի մասին է խոսքը, որտեղից այն ինչը որ հասարակ քաղաքացին, այն ինչը որ մենք գիտենք, որտեղից ով ինչ ինֆորմացիա տիրապետում է, բոլորը ընդհանուր սարքած մի հատ պապկա ներկայացնելու ենք, որ կառույցը որ մեզ ընդունի, տվյալ կառույցին։ Ու ընդհանրապես ուզում ենք, որ բոլոր կառույցների հետ հանդիպումը լինի ու անպայման նախագահի հետ միասին։ Ինչ ձևաչափով է լինելու, ասացի, քննարկել եք, ինչ ձևաչափով է լինելու։ Այսինքն ձևաչափը ես շեշտեցի, լինելու է նախագահի և մեր այս նախաձեռնող խմբի ներկայացուցիչների հետ միասին գնալու ենք, որ դատախազությունը կլինի, քննչական կոմիտեն կլինի, ԱԱԾ-ն կլինի, որը որ մեզ կընդունի, գնալու։ Եթե չընդունեն, ի՞նչ եք անելու։ Եթե չընդունի, հետագայի մասին արդեն կտեղեկացնենք։ Այս պահին չենք պատկերացնում, որ չեն ընդունի, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր խոսում է կոռուպցիայից, ամեն օր ասում է, որ դեմ են կոռուպցիային, այսինքն ես չեմ պատկերացնում, որ չեն ընդունի։ Պարոն Սարգսյան, նախորդ անգամ ապրիլի 18-ին, երբ այստեղ հավաքված էիք, շատ վճռական էիք տրամադրված և կոչ էիք անում, որ հանրային ճնշմամբ դա լինի, գնաք, հավաքվեք դատախազության մոտ, Շահրամանյանի ներկայությամբ հանդիպում խնդրեք, հետ քայլ է արվել, այլևս դա ուժի մեջ չէ։ Չեք հանդիպել դատախազին։ Իհարկե, սպասեք հարցին պատասխանեմ։ Իհարկե, հետ քայլ ընդհանրապես գոյություն չունի, ընդհակառակը, որպեսզի ժողովուրդը իմանան, ավելի վճռական ենք տրամադրված, էդ ինքը արդեն վճռական քայլ է, որ մենք նախագահի հետ միասին եթում ենք ընդդեմ։ Դրանից հետո, եթե մենք, մեր նախաձեռնող խումբը կամ նախագահան որևիցե մի հատ հայտարարությունից, արդեն դուք ժողովուրդը իմանալու է մեր վճռականության արդյունքը ինչի է հասել։ Իսկ կներեք, նախագահի պարզաբանումները, որ այսքան մի քանի ժամ քննարկեցիք, ձեզ բավարարեց, ինչ որ հարցերի պատասխաններ ստացաք։ Պարզաբանումները մենակ կարանք բավարարվենք տվյալ կառույցների հանդիպումից հետո։ Իսկ այդ հանդիպման մասով հիմա ի՞նչ քայլեր են ձեռնարկում, ասացիք մի քանի օր հետո Հանդիպման մասով նախագահան շատ շուտ, մի քանի օրվա ընթացքում, 2-3 օրվա ընթացքում նամակներով դիմելու է ԱԱԾ-ին, դիմելու է քննչական կոմիտեին, դիմելու է Հայաստանի Հանրապետության դատախազությանը, որպեսզի տենան, ով երբ ինչ ժամանակահատվածում է պատրաստ, ընդունի մեզ, լսի, ստանան մեզնից մեր տեղեկացված ինֆորմացիան, փոխանցենք տվյալ կառույցներին, որպեսզի հետագա ընթացքի մասին արդեն պահանջը լինի իրանցից։ Ինչ-որ ժամկետներ նշել եք։ Ինչ-որ ժամկետներ նշել եք այստեղ, մինչև երբ կարող են այդ նամակների պատասխաններին սպասել ձեր խումբը։ Պատասխանները պիտի փոխանցեն տվյալ կառույցները, բայց ներկայացնելը նշել ենք, որ 2-3 օրվա ընթացքում։ Իսկ կազմավորված 10 հոգանոց խումբը փոփոխական է լինելու, թե այսօր ինչ կազմով այստեղ էիք, այդքանով եք բանակցելու։ Ինչու այստեղ չէր այսօր։ Կոնկրետ Արտուր Օսիպյանը այստեղ չի, որովհետև ծնողի հետ առողջական խնդիր կա, լուրջ հարց կա, ոչ այդ հարցերով այս պահին ինքը, ինչը վերաբերում Արտուր Օսիպյանի մասով, ստե բոլորն էլ արտահայտվել են Արտուր Օսիպյանի կարծիքին համահունչ, որովհետև տվյալ մարդուն ես հանրային ձևով հայտարարում, անձամբ ես եմ զանգել Արտուր Օսիպյանին, խնդրել, որպեսզի գա և մեր հետ մասնակցի այս ակցիային։ Իսկ հիմա ասել 3-4 ժամ որ քննարկում եք, կոնկրետ ինչ եք Պարտակ Բեգլարյանի հետ նույն դատախազության մոտ ակցիաներ անում եք, դրանից հետո ապրիլի 18-ին հայտարարեցիք, որ անարդյունավետ էր, որովհետև պարզվել էր, որ թալանչիների հետ թալանի դեմ էիք պայքարում։ Հիմա այդ հայտարարությունը ձեր ուժի մեջ է, թե չէ, և հետ այսու, եթե հանդիպումներ այդպես լինեն, կարող է նորից նույն եզրահանգման գաք։ Միանշանակ ես այն կարծիքին եմ, որ թալանչու հետ պետք չի գնալ թալանի հետևից, նու, սենց ասեմ, այսինքն պետք չի, ինչքանով չի պետք, ինքը պետք չի, որ առաջի դեմքով հանդես գա, ինքը կարա գա ընդ, այնքան սպասի, մինչև իրան ընդեից բռնեն տանեն արդեն, թալանի համար պատասխան պահանջեն։ Տվյալ նշված անձը, Բեգլարյան Արտակը։ Թալանչիները ինքն է այսինքն Բեգլարյանը հարց ես տվել, թող մյուս լրագրողներն էլ հարցեր տան։ Ես եմ որոշումը, ես ոնց եմ, մենք մեր մեջ Հիմա ես ուզում եմ մի հատ հարց էլ ինքը էլի տա։ Այսինքն դուք եք ուզում, որ մենք հարց տանք, թե ոնց։ Եկեք մենք որոշենք, հա։ Հարց ենք տալիս, բարի եղեք հարցին պատասխանել։ Ասեք։ Թալանչիները ովքեր են։ Թալանչիները հայտարարել եմ ստեից, այս դռների հետևից, այս դռների հետևից հայտարարել եմ։ Թալանչին, ով Արցախից, մի վայրկյան պատասխանեմ էլի, ով Արցախից, այսինքն խոսում է ներդրումային հիմնադրամի, խոսում է քաղաքաշինության նախարարության, խոսում է գյուղնախարարության, բոլոր ոլորտների մասին էլ խոսում է, գյուղաջակցության հիմնադրամի, այսինքն այդ բոլոր կառույցներից վերցրածը, ինչը որ տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, այսինքն նայեք, խնդիր կա, մեծ խնդիր ունենք, որի մասին չենք խոսում, չենք քննարկում։ Պատճառը ո՞րն է, որ դրա մասին չենք քննարկում։ Նայեք, մենք ստե որտեղ որ էթում ենք, ինչ հարցով որ էթում ենք, էթում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը խնդրում, ասում, մեր ժողովուրդը հայտնվում է սոցիալապես վատ իրավիճակում։ Խնդրում ենք մի ձև տեր կայնեք, մենք այդ նույն ձեր ազգակիցն ենք, այդ նույն հայն ենք, այդ նույն կապույտ անձնագիր կրողն ենք։ Ու բացի դրանից Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի Հանրապետության թե սոցիալապես, թե անվտանգային առումով երաշխավորը։ Այսինքն մենք որ էթում ենք ընդ, մեկ էլ տենում ես տակը, ասենք, տվյալ, թեկուզ դու քո իսկ գնացած վիդեոն որ նայում ես, մարդ ես ինտերնետում շոշափում է, էլի, տենում ես տակը մեր հայաստանաբարակ բնակ քույրերն ու եղբայրները գրառում են կատարում։ Գնացեք ըստեից, գնացեք ընդեից, գնացեք ընդեից, գնացեք, մի վայրկյան պրծնեմ պատասխանեմ, պրծնեմ պատասխանեմ։ Այսինքն գրում են, ասում է, գնացեք ձեր էս ինչ թալանչուց, էն ինչ թալանչուց, ու մենք էլ որ սենց ֆռում ենք, տենում ենք, որ իրականում, նայեք, էդի չի ասում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Էդ ասում է քո հորքուրի տղան, մորքուրի տղան, հոպարի տղան, հնարավոր չի չասի։ Հնարավոր չի չասի։ Ուրեմն եթե չեն ասել, ուրեմն խելք չունեն, որ չեն ասել։ Ինչի՞։ Նույնը, էլ մի վայրկյան էլի կներեք, այդ ինչ նշանակում խելք չունեն, որ Որովհետև փաստացի թալանը եղել է։ Նախ իմ հետ կապված օրինակներ մի բերեք, իմ կամ իմ հարազատների, ձեզ ոչ մեկ իրավունք չի տվել։ Օրինակ եմ բերում այնքանով, հիմա չես ուզում օրինակ բերեմ, չեմ բերի։ Օրինակ ես բերում, օրինակ չես ուզում օրինակ բերեմ, չեմ բերի։ Պարզ խոսում եմ հետդ, ուզում ես պարզ խոսանք։ Մաքուր խոսալն ես սիրում, թե պրոստը տակ Ես ոնց սիրում եմ, այտենց արտահայտվում եմ։ Չեք կարծում, որ դա իշխանությունների կողմից, քպականների կողմից ուղղորդվում են այդ կոմենտները։ Ոչ։ Բա ինչ։ Իրանց կողմից ատելություն Ես տենում եմ իմ հալալ հորքուրիս աղջիկը էտի գրել է։ Ես ոնց էս կարամ Այսինքն ձեր պատկերացնել։ հորքուրի մորքուրի եւ դիմացինի հորքուրի մորքուրին եք մեղադրում, բայց ներկայիս իշխանությանը չեք մեղադրում։ Ներկայիս իշխանություն, ոչ մի իշխանության հասցեի այս պահի դրությամբ արտահայտություն չի արվում։ Իշխանության հետ կապված իմ level-ը չի պատկանում դրան, որ ես իշխանության հասցեին որևիցե մի հատ արտահայտություն անեմ։ Պատկանում է հորքուրի մորքուրի եւ դիմացինին վիրավորելով։ Ոչ վիրավորելուն։ Ես կյանքում ինձ թույլ չեմ տա ոչ մի հորքուրի, ոչ մի մորքուրի Դուք վիրավորել։ ասում եք Արցախի Հանրապետության անվտանգ Եւ իշխանություն ունի կառավարությունը, ուզեք թե չուզեք անուններ տակ, մուրճը իրենց ձեռքում է, մեխը իրենց ձեռքում է, այսինքն հասցեատերը նրանք են, ինչքան էլ շարքային քաղաքացիների վրա բարդեք եւ այլն։ Հիմա դուք պատրաստվում եք ճիշտ հասցեատիրոջը դիմել, ճիշտ հարցադրումներով։ Այսինքն ոնց եք պատկերացնում, եթե մենք ուզում ենք դիմենք Հայաստանի Հանրապետության դատախազություն, քննչական կոմիտե, ԱԱՑ, դաշի հարցեր կան։ Նա հարց կա։ Վճռականությամբ ինչու չեք գնում կառավարության մոտ կամ նույն դատախազության մոտ։ Ի՞նչն է ձեզ խանգարում։ Այն վճռականությամբ, որ եկել էիք այստեղ, ամսի 18-ին, ինչու այդ նույն վճռականությամբ չեք գնում դատախազություն, կառավարություն, հատուկ քննչական կոմիտե։ Ուժեղ վճռական ձևով ենք եթալու, հալու, հաստատ իմացեք էդի։ Մի բան, Պարոն Սարգսյան, ամսի 10 Այն, որ ակցիայի մասնակիցները եւս թալանի մասնակից են, կոնկրետ անուններ Ակցիայի են նշվել մասնակիցների Յուրի մասին Միսայելյան։ 24 News-ը ստեղ է։ Խի բա, ես կուզեմ օրինակ 24 News-ին, չէ, կներեք, հիմնավոր եմ խի եմ ասում։ Հիմնավոր եմ խի եմ ասում, հարցին եմ էլի պատասխանում։ Նայեք, 24 News-ը այն օրը ես տեսել եմ, որ լրատվականում գրել է, որ իմ անձամբ իմ անունը շոշափելով, որ 60 միլիոն մեղվաբուծություն, 15 միլիոն դրամ, չգիտեմ ինչ։ Տեսեք ինչ եմ ասում, այդ տվյալ թղթաբանությունը որ տանք, այսինքն որը որ տված է արդեն, իրանք որ շեշտել են, այս պահի դրությամբ ներդրումային հիմնադրամի սաղ ժոսկի դիսկերով, այդ կրիչ համակարգերով բոլորը, ասենք, այս պահի դրությամբ գտնվում է Հայաստանի Հանրապետության համ քննչական կոմիտեի ձեռին, նույնիսկ դատախազության ձեռը։ Եթե իմ հասցեին հենց հիմա պատասխանատու ձևով հայտարարում, եթե ինձ վերաբերյալ որևիցե մի հատ դրվագ կա, խնդրում եմ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեից, դատախազությունից պահանջում հրապարակել, Հրապարակել ես պատմության ընթացքում 30 տարեկանում, 30 տարվա ընթացքում մի անգամ օգտվել եմ Արցախի, ես ունեցել եմ մեծ շինարարական կազմակերպություն, բոլոր շինարարական կազմակերպություններեն դե մեծամասնությունը ստացել է 10 միլիարդ, 15 միլիարդ դրամ, որպեսզի աշխատ, այսինքն փող են տվել, որ աշխատեն։ Իսկ իմ պարագայում ես ունենալով քաղաքաշինության նախարարությունից, իմ կազմակերպությունը ունենալով քաղաքաշինության նախարարությունից 70, 60, տվյալ պահին ինչքան որ կլիներ, 40 միլիոն դրամ ստանալու փող, այսինքն կատարողական ակտերս ներկայացրած, որ պետք է այդ գումարը ստանայի, ինձ վերևներից տեղեկացնում են, որ այս պահի դու ասում փողոց փոխանցեք, էլի հայաստանաբնակ մեր աղբերներից ես մատերիալ եմ առել, բերել, որպեսզի Ղարաբաղում օգտագործում, մարդուն օր եմ ասել, այդ փողը պետք է տամ, բառացիորեն ձեզ բացատրեմ, որ հասկանաք։ Այդ փողը փոխանցեք, որպեսզի սուտ դուրս չգա խոսքս։ Ասում եմ, այս պահի դրությամբ քաղաքաշինության նախարարության բյուջեում չկա գումար։ Բայց էսա ասեմ ներդրումային հիմնադրամից մի 15 միլիոն դրամ, 15 միլիոն դրամ տան, ըտից կկտրեն, կփոխանցեն ընդե։ Տվել են։ Հասկանում ես։ Մի րոպե, մի րոպե, ասեցի արդեն, անուն չեմ տալիս, տվյալ մարդը ոշում, այսօր ասենք սիտուացիան ուրիշ ձև է, մի րոպե կպատասխանեմ։ Նայեք, 15 միլիոն դրամը տալիս են, տեղը 60 միլիոն դրամը, որը որ պիտի տայի, մինչև այսօր, առ այսօր, քաղաքաշինության նախարարը հիմա վերևը նստած մեր հարգարժան պարոն Սարգսյանը, Արամ Ալեքսեևիչը, այնա վերևը նստած ու Արցախի ներկայացուցչությունում որպես պետնախարար։ Կարաք մոտիկանաք, հարցը ուղղեք, պատասխանը կստանաք։ Մի րոպե պրծնեմ։ Իմ անձամբ իմ հասցեին, այդ ում հասցեին որ ասել է, հարցերը կուղղեք իրեն։ Յուրի Մուսայելյանը գրառումներ է կատարել, մտեք իր սոցցանցը, սոցիալական էջի եւ իր գրառումներին կծանոթանաք, այն ինչը որ ինքը վերցրել է, ինքը ասում էլ է, որ վերցրել եմ, խնդիր չկա դրա մեջ։ Ես էլ կողքից արտահայտվել եմ, եթե ուշադիր եք եղել, բարձրախոսը ձեռս արտահայտել եմ, ասել եմ հենց Յուրայից է սկսի։ Հա։ Եկեստեք այն էլ է, բողոքում է, ուրեմն ինքը դրան կողմ է, հենց իրանից է սկսեք։ Հասկանալի եմ արտահայտում։ Իսկ ինչը վերաբերում է իմ մասով, նորից եմ ասում, խնդրում եւ պահանջում, թող հրապարակեն։ Նոր ես այն օրս թե շեշտեցի, ասում, ինձ նույն, եթե խոսքը գնում է 15 միլիոն դրամի մասին, իմ ընդհանուր կապիտալի ընդհանուր եղածս մոտորապես կազմել է 100-150 միլիոն դրամի, ասենք, միլիոն դրամ արժողության ինձ ունեցվածքով, սենց տնով, ֆերմայով, կալոնկով, այսենց ունեի։ Այսենց ունեի։ Եթե խոսքը գնում է 15 միլիոնի մասով, ես ձեզ հավաստիացնում, իրանք 6 անգամ 15 անես, հիմնավորում է, ես պատասխանատու ձևով հայտարարում եմ, ու ով երբ ինձի ով երբ ուզենա, թող զանգի գամ նույնը տաղավարից հայտարարեմ։ Ու նորից եմ ասում, պատասխանատու ձևով 6 անգամ 15 անես, այ այդքան իրանք, այսինքն պետությունը, Արցախի հանրապետությունը լուծարվելուց հետո ասում է փողը չկա։ Եթե փողը չկա, իմ 60 միլիոն դրամս տա, ես ինձ չպետք է տան, դե ինձ նամակ ունեմ գրած, որ խնդրում եմ, ինձ փոխանցվելիք քաղաքաշինության նախարարությունում գրել եմ, կոնկրետ գրառում եմ կատարել, ինձ փոխանցելիք էսինչ, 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 էսինչ գումարից խնդրում եմ այսքանը տրամադրել Արցախի ներդրումային հիմնադրամին։ Այսինքն, պետության մեջ կա 60 մեշոկ, էս մի մեշոկից տվել են ինձ, էս մի մեշոկով ուզում են փակեն, ու պլյուս դրան, տես ինչքան են գեղեցիկ դասավորել, որ ես մի հատ էլ իմ ստանալիք գումարս թողեմ, ստից վերցնեմ 15 միլիոն դրամ, տանեմ 16 միլիոն, 17 միլիոն դրամ տոկոսը հետը։ Ինձնից պահեն վերցնեն։ Արկերի տակ եք ընկել, այսինքն դրա Այսինքն իրանց սխալ գործունեության արդյունքում եմ ես Դուք որոշ գումար կորցրել, բայց հիմա փաստացի որոշ չեմ կորցրել, ամբողջն եմ կորցրել։ Ավարտեցեք մի բան։ Իսկ ինչը վերաբերում է մնացածի մասով, այն օրը ստեից հայտարարել եմ։ Նույն կերպ վարվել է Արցախի Հանրապետության Արցախի Հանրապետությունում եկեղեցու առաջնորդարանը։ Ասեմ իմանաք։ Ստեից հայտարարել եմ։ Հիմա էլ պատասխանատու ձևով ասում։ Փաստեր ունեմ, պայմանագրերը իմ մոտ կա, պայմանագրերը իմ մոտ կա, այո, Վրթանեսը։ Դատախազություն չեմ ներկայացնում, որովհետև ես ինքս սաղ կյանքս ոչ գնացած եմ, ոչ ներկայացրած եմ, ես առաջ մի րոպե պրծնեմ, մի րոպե պրծնեմ։ Պայքարողը ես չեմ, ես բացատրում եմ, որ պայքարողը դու ես։ Հիմա դուք հայտարարություն Էլի գնա թալանի հետևից։ Դուք հանցագործության մասին հայտարարություն եք անում, Չէ, ինչ ճիշտ հասկացել։ Ձեզ չեմ ասում, է։ Ես բացատրում որ պատասխանատուն պայքարողը դու ես, գնա, քեզ մերժել են, մենք էլ գանք։ Դուք Պարոն Սարգսյան, ապրիլի 18-ի ցույցին դուք բարձրացել էիք այս դարպասների ճաղավանդակների վրա, ճոճում էիք, ուզում էիք քանդել, բռնի ուժով մտնել, ասում էիք ցեպի տարեք շենքը, շրջափակեք եւ այլն։ Այսօր դարպասները լեն ու բոլ բացած եւ ձեզ բացատրում են, որ դրանից առաջ էլ է բաց եղել, դուք հանգիստ կարողացել եք մտնել։ Ուրեմն ինչի համար էր այդ ամենը։ Ձեզ մեղադրում են, ասում են շոու էին ուզում սարքեին, շոու ստացան եւ այլն։ Այդ նպատակում ուներ ու զղջացել եք, որ այդ ճանապարհով եք փորձել մտնել ձեր տուն, ինչպես Ուղ եթերի տակ եք։ Շակալներն են տես բաներ ասել։ Ով ասել է, որ ուզեցել ենք շոու անենք, ինքը առնվազն շակալ է։ Բա ինչի համար եք անում, ինչի եք ուզում կոտրել։ Որովհետև դուռը փակ էր իմ դեմս։ Այսօր էլ փակ կլներ, այսօր էլ կանեի։ Եթե եկել եք, ձեզ ընդունել են, բայց մի այսպիսի հարց, հա, երբ ձեզ նայեցիք, արդյոք ամոթ չզգացիք եւ արդյոք բարոյական էր այդ ձեր պահվածքը։ Ամոթ զգացի այն սիտուացիայում, որ ասում են, «Էսի ձեր տունն է, բայց մեր տան դուռը մեր դեմը փակել են»։ Ամոթ զգալը, ոչ, իհարկե ոչ, իհարկե ոչ։ Մյուս անգամ էլ պատրաստում, եթե այս դուռը մեր դեմը փակվի, մյուս անգամ էլ պատրաստում նույն մոտիկացումը ցույց տամ։ Դուք ասում եք, ասում եք ոտերս կուտեն, բայց չեմ փակի այդ դուռը մեր առաջ, որովհետև տանտերը ես եմ։ Չէ, այդպես եք ասել։ Ասում տես չեմ ասել։ Ասամ ոտերս կուտի մեկը իմ տան դուռը իմ դեմը կփակի։ Նույն բանը չի։ Դե նույնը։ Ոչ։ Դուք Պարոն Սարգսյան, դուք ակցիայի ժամանակ ես ձեզ հարց տվեցի, ձեզ հարց տվեցի, ինչու եք այս ակցիան կազմակերպում այն ժամանակ, երբ նախագահին մնացել է 1 ամիս ժամկետ, մայիսի 21-ին ավարտվում է, եւ սահմանադրություն են փոխել։ Դուք ասացիք, որ մեր նպատակը դա չէ, որևէ կերպ չի առնչվում այս ակցիան։ Սակայն րոպեներ անց դուք այ հենց այս հատվածում հայտարարեցիք, որ առանց մեզ զգուշացնելու սահմանադրական փոփոխություններ են կատարում եւ այլն, այսինքն վերադարձաք իմ հնչեցրած հարցին։ Ներեք, ձեզ էլ հակասեմ, ես այդպես չասեցի, ասեցի մենք ինքներս կողմ ենք ձեր կայացրած որոշումին, բայց մեզ հաշվի առեք։ Իսկ եթե Այսինքն ես ընտրել եմ Արցախի, նայեք, սենց ասեմ, ես եղել եմ Արցախում, եղել եմ Արայիկ Հարությունյանի, կոնկրետ Արայիկ Հարությունյանի թիմակիցը։ Հենց հիմա նորից եմ պատասխանատու ձևով հայտարարում։ Ասենք ընթացքը այն ինչը բերել է, տեսել ենք ինչ ա եղել։ Հարցը չէ, ես առաջի անգամ քաղաքականության մեջ եղել եմ ու ես առաջի անգամ եղել եմ, որ սատարել եմ Արայիկ Հարությունյանին։ Հիմա խնդիր կա, եկել ենք ստե, մարդը որոշում է կայացնում, մարդիկ ավելի շուտ, պատգամավորները որոշում են կայացնում, սահմանադրության, այո, այո, սահմանադրության կետ են փոխում։ Մեր ընտրած խորհրդարանը մի հատ որոշում էլ է կայացրել։ Ու այդ կայացված որոշման արդյունքում մենք բռնի տեղահանվել ենք ու այս պահին գտնվում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Ամբողջ այս բռնատեղահանումը, Արցախի բռնազավթումը կապում եք այդ որոշման հետ։ Ամեն ինչը կապված է դրա հետ, չեմ ասում։ Ձեր թիմակիցները համաձայն են ձեր այս պնդմանը։ Անպայման։ Դուք ասում եք, որ Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությամբ Արցախի անվտանգության երաշխավորն է։ Հիմա եթե Հայաստանի իշխանությունները Արցախը հանձնել են Ադրբեջանին, ճանաչելով Ադրբեջանի մաս, հիմա դուք այստեղ Հայաստանի իշխանություններից ո՞նց եք Արցախի անվտանգության երաշխիքներ պահանջում, ընդհանրապես ինչ եք պահանջում իրանցից։ Այսինքն ոնց եք Հայաստանի Հանրապետությունից, ինչ ենք պահանջում։ Այդ սահմանադրության մի կետը արդեն խախտել են, Արցախը հանձնել են Ադրբեջանին։ Իրանք Արցախի Հանրապետություն չեն ճանաչում որպես այդպիսին։ Նայեք, տես ինչ եմ ասում։ Իրանք չեն ասում Արցախ, ասում են Լեռնային Ղարաբաղ, որը Ադրբեջանում է, ըստ իրենց։ Ու փակում են այդ հարցը։ Ուրեմն սենց կարամ մեկնաբանեմ։ Ես նորից եմ ասում, իմ level-ը չի պատկանում նրան, որ ես անդրադառնամ անվտանգային հարցերին, որ ես անդրադառնամ, թե ինչ բանակցություններ ա գնացել։ Բանագնացները ովքեր եղել են, տվյալ հարցերը ուղղում եք բանագնացներին։ Չէ, բանագնացները ձեր կողմից, թե Հայաստանի կողմից։ Մեր կողմից էլ Հայաստանի Հանրապետության։ Այսինքն մերը ձերը, տենում ես նայ, դու ինքդ լրագրող հալով, ասում ես մերը, ձերը։ Լրագրող հալով։ Հա, լրագրող չես դու։ Հա, բայց նախ լրագրող չես դու։ Լրագրող հալով։ Վահե անունը։ Վահե ջան։ Ասում ես մեր, հա, թե ձեր։ Այսինքն ասում ես Արցախի իշխանությանն ես մեղադրում, թե Հայաստանի։ Հա, Արցախը ձեր իշխանությունն Իմ համար խնդիրը այդ մեր ու ձերն է։ Իմ համար խնդիրը մեր ու ձերն է։ Այդ բառը չեմ ընդունում։ Հայաստանը Հայաստանի Հանրապետությունը մեր իշխանությունն է, Արցախը մերն է, որը նաև ձեր իշխանությունն է։ Պարոն Սարգսյան, Մենք նախագահի, ներողություն, դուք այլ թեկնածու ունեք նախագահի։ Մայիսի 21-ին Արցախի Հանրապետության, այ կարաք դրանցից խոսակ, մենք մենակ այդ չենք քննարկել, մենակ չեք քննարկել, ոնց եք եթում դատախազություն, մենք քննարկել ենք ընդհանուր, ինչ որ պիտի կատարվի, ինչ պրոցես լինելու է այս մոտակա ժամանակահատվածում, ամիս, ամիս ու կես ու երկու ամսվա ընթացքում, այդ ենք քննարկել ու եկել ենք այն եզրահանգման, որ մենք ուզենք, չուզենք, սրան խառնվելու ենք։ Մենք մեր կարծիքը արտահայտելու ենք։ Իսկ ես այն օրը ստեից գնալուց հետո Հանրային ձևով հայտարարում, ասամ, մայիսի 21-ին մենք ստեից մեր կարծիքը արտահայտելու ենք։ Ու այն վաղ կհասկանանք, ով ով է իրականում։ Շահրամանյանի թեկնածությանը նախագահի Մենք դեմ ենք այս պահին ընդհանրապես թեկնածությանը։ Բա ինչին եք կողմ։ Նշում են, որ Արցախի Կողմ ենք նրան, որ ով այս պահին կա, Արցախի Հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը սեպտեմբերի 10-ից, ես ինչքան գիտեմ, նախագահի պաշտոնը ստանձնելու ժամանակ ձեռը դրել է սահմանադրությանը, երդվել, որ տերակայնելու է ժողովրդին։ Իսկ մի վայրկյան պրծնեմ, հարց չկա, համաձայն եմ, բայց մենք ըտեից, մի վայրկյան պրծնեմ, մենք ըտեից կատարում է որոշակի, մենք ըտեից արդեն եթե մենք չենք գտնվում մեր հանրապետությունը, մեր Արցախում չենք գտնվում, ես ինքս այն կարծիքին եմ, որ պիտի քննարկվի այդ հարցը։ Այսինքն պետք է լուծարվի։ Ոչ, ոչ, ոչ մեկ չի ասում լուծարվի, ոչ մեկ չի ասում լուծարվի։ Շարունակեն Մեծ, մեծ քննարկման արդյունքում մենք մեր պատասխանը անձամբ ինձանից երբ էլ ուզեք, մոտակա մի 20 օրից հետո մոտավոր, մոտավոր։ Դուք գոհ եք Շահրամանյանի գործունեությունից, որպես նախագահ ինչ որ անում է։ Գոհ եք իրենից։ Մենք այս պահի դրությամբ տենում ենք, որ իր գործունեությունը կասեցված է։ Կասեցված։ Ում կողմից։ Թե ում կողմից չեմ կարող ասեմ, որովհետեւ եթե արտահայտվեմ, պատասխանը պետք է տամ, պատասխանը ինձ չունեմ։ Հայաստանի իշխանություններն են այդտեղ։ Չգիտեմ ասում, պատասխանը չունեմ։ Ով կարող է կասեցնել Արցախի նախագահի, ով ի պաշտոն է, ի կոչում, չգիտեմ, կոչումով, ով կարող է կասեցնել ձեր կարծիքով։ Դուք ունեք Իմ կարծիքով կարա կասեցնի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը, իմ կարծիքով կարա կասեցնի Դոնալդ Թրամփը, իմ կարծիքով կարա կասեցնի Ֆրանսիայի նախագահը, ես ինչ իմանամ։ Սահմանադրությունը պիտի Հիմա շատ հիմա բոլորը արդեն հիմա նախագահի լիազորությունը սահմանադրությամբ են։ Վարչապետից Հայաստանի։ Չի բացառվում, որ կարա կասեցնի նաև վարչապետը, վարչապետը բառացիորեն հայտարարում է, լսեք, վարչապետը բառացիորեն հայտարարում է, ասում է, պետության մեջ պետություն չի լինելու։ Հիմա ես չգիտեմ, այդ մարդը, ասենք, ես ոչ էդի վեր եմ լուծել, ոչ դատել եմ, ոչ քննադատել եմ։ Հիմա չի, մի վայրկյան հարցիդ պատասխանեմ, ոչ թե համաձայն եմ, այլ սպասում հետագա քննարկումներին, լայն, այն ինչը որ պետք է կատարվի, որպեսզի հասկանանք, ասենք, իրականում Հայաստանի կառավարությունը դեմ է նրան, որ էսի լինի, թե չէ, ես այս պահին չեմ կարող կարծիք արտահայտվեմ, որովհետև երկկողմանի հարց կա, երկկողմանի հարց կա։ Ես ինքս համոզված եմ այն ամենի մեջ, ինչը որ ինձ ասում է իմ հարազատս, իմ ընկերս։ Այսինքն, ինձ հարազատ մարդ ունեմ, ասում է, Արցախի Հանրապետության նախագահը չի դիմել վարչապետին, որ գրավոր չի դիմել վարչապետին, որ ինձ ընդունի, նստենք խոսանք։ Իսկ ես դրան հավատում եմ։ Իսկ Արցախի Հանրապետության նախագահ, մի վայրկյան։ Իսկ Արցախ, սպասեք ասեմ։ Իսկ Արցախի ինչ է։ Ճիշտ ասած չհասկացա, հարազատ մարդը չի դիմել, որ խոսի։ Չէ, Արցախի Հանրապետության նախագահան չի դիմել գրավոր, ոնց որ կարգ կա։ Իսկ ո՞վ է ձեզ այդ մասին Իսկ իրենք կարող են անունը հրապարակել, նշանակել, չէ՞։ Հայաստանի իշխանությունները կարող են, Հայաստանի կառավարությունը, Նիկոլ Փաշինյանը։ Ես մտածում, որ անձամբ ինքը պիտի նշանակի, այլ մենք չպետք է իրան դիմենք։ Դե դուք եկել եք բռնի տեղահանվել եք, եկել հասել եք Հայաստան։ Լսեք, տես ինչ եմ ասում, տպավորությունը նենց մի ստեղծեք, տպավորությունը նենց մի ստեղծեք, չեմ թողում, տպավորությունը նենց մի ստեղծեք, Այսինքն հիմա դուք եք խոսում կողմ հարց տանք։ Մենք ինչ որ մեկի թեզը պաշտպանում ենք։ Կարաս չթողաս։ Ես քեզ կարացել եմ չթողամ, չես սպասում։ Դու չես կարա ինձ չթողնես, ես հարց եմ տալիս, բարի եղեք նորմալ պատասխանեք։ Մի վայրկյան, Ռիփսիմե ջան, հարց եմ տալիս, բարի եղեք կոռեկտ պատասխանեք։ Կարա չթողաս, ես կարացեմ, չեք կարա։ Ինձ լռեցնող չի եղել, ես մեկ։ Երկրորդը հարց եմ տալիս։ Հայաստանի կառավարությունը, երբ որ դուք եկել եք Հայաստան, բռնի տեղահանվել եք, իրենց կողմից Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելուց հետո, Հայաստանի կառավարությունը տրամաբանական չէր, որ պետք է ձեզ ընդուներ, Արցախի նախագահին ընդուներ, ասեր հարգելիս, արի մի տեսնենք, ինչ խնդիր ունեք, ինչով կառավարությունը չի ընդունել մեզ։ Շահրամանյանի նկատի ունեմ։ Դու Շահրամանյանի նկատի ունեմ։ Մեզ եմ, ես էլի ես եմ տալիս Տվյալ հարցը գնացեք Շահրամանյանը կաբինետում նա իրան տվեք։ Կաբինետում նա իրան տվեք։ Կապում են Հայաստանի իշխանությունների հետ։ Մի հատ էլ կրկնեք։ Դուք թելում եք Նիկոլ Փաշինյանի Մի հատ էլ կրկնեք, էլի խնդրում եմ։ Ձեզ անուղղակիորեն կապում են Հայաստանի իշխանությունների հետ։ Քո ինչպես եք հակադարձում կամ ո՞րն է ձեր պատասխանը։ Մենք հակադարձել ենք տվյալ մարդիկ, ովքեր մեզ կապել են որևիցե ուժի հետ, մենք կոմենտարիաներում գրել ենք, այդ տվյալ մարդու պապան էսինչ էսիշ մարդն է, այդ տվյալ մարդու մաման էսինչ էսիշ մարդն է, հասկանում ես։ Բայց դուք նշեցիք, որ Արայիկ Հարությունյանի թիմակիցն եք եղել։ Անպայման։ Սամվել Բաբայանի հետ էլ որևէ կապ չունեք, այսինքն ձեր հետևում Այսինքն հարցի պատասխանեց, որ ես ասում եմ, մեզ որևիցե ուժի հետ կապողին Մենք վիրավորել ենք ամենավերջի կարգի։ Դուք եք ինքներդ Ու մեզանից ոչ մեկ չի կարացել, գա ասի խի եք տենց անում։ Խի եք իմ գրառման տակը այս սենց գրառում կատարել։ Կարաք մտնեք, նայեք, ու սաղ տեսել են, սաղ գիտեն։ Մարդիկ գրառումները կատարել են, բուկվալնո մի րոպե հետո ջնջել։ Ուշադիր լինել։ Սոցիալական ցանցերին ուշադիր լինել։ Այդ կարծիքի համար։ Այսինքն այդ փողոցային պայմաններով առաջնորդվել ասելով որ սենց հարց եմ տալիս մի վայրկյան։ Այսինքն որ կարծիք են հայտնում մարդիկ ինչ որ բանը, կարող է ինչ որ բան տեսել են, որ չէ, ինչ որ մարդկանց հետ են կապում։ Կոնկրետ հարցը դու պատասխանը տամ։ Ով իրենք են գրել, չգիտեմ։ Արտուր Օսիպովը ուղիղ եթերով հայտարարեց, որ եթե Ղարաբաղի տղաները փախել են, ապա Աննա Հակոբյանը Էրատո ջոկատով եկել եւ Արցախն է պաշտպանել։ Ինչպես եք սա բացատրում։ Բացատրում եմ այսպես, Արցախի, այսինքն ձեր պատկերացրածը, ձեր ասածը վերաբերում է նրան, որ Արտուր Օսիպյանը Աննա Հակոբյանի թեզն է պաշտպանել, թե ոնց։ Այսինքն այդքան անհավանական է, չէ։ Մեկնաբանեմ իր ասածը, մեկնաբանեմ իր ասածը։ Փաստացի Արցախի հանրապետությունից մեծ մասը, ասենք իրականում մեծ մասը փախել են, Աննա Հակոբյանն էլ գտնվել է Արցախի հանրապետությունում։ Թե ընդ ինքը ինչի համար է եկել, ինչ գործունեություն է ծավալել, չեմ կարա ես էդի մեկնաբանեմ, տեղյակ չեմ, ընդ չեմ եղել, ես եղել եմ 146 մարտական դիրքում, իսկ որ ասում ես ովքեր են փախել, սև-սև ջիպեր են փախել, պատգամավորների, նախարարների, մինիստրների տղերքն են փախել։ Տեսել ենք մենք Աննա Հակոբյանն էլ կռվել է։ Լսեք, լսեք, ով ասեք կռվել է։ Ով ասեք կռվել է։ Մեկնաբանել եմ, որ ես չգիտեմ ինքը դե ինչ է։ Ես ինչ իմանամ Աննա Հակոբյանը դե ինչ արել։ Ես իմ մարտական դիրքում Ավագյանի որդին կամավոր գնացել կռվել եւ զոհվել է Արտյոմ Ավագյանը։ Դրա համար էլ ես էս վերջում իմ սոցիալական, լսեք, դրա համար էլ ես էս վերջում իմ սոցիալական, ֆեյսբուքյան սոցիալական էջում, ֆեյսբուքյան սոցիալական էջում հայտարարություն եմ տարածել, ներողություն խնդրել, որ սատարել եմ Ազատ Հայրենիք կուսակցությանը, Արցախի Հանրապետության ժողովրդից ներողություն խնդրել, որ սատարել եմ Ազատ Հայրենիք կուսակցությանը, նշել, որ պատասխանատուները իրանք են, իսկ դրանից հետո գրառման մեջ նշել եմ, որ բացառությամբ հերոսի հայր Արեգ Ավագյանի։ Կարաք մտնեք, տենակ գրառումը, եթե խոսքը վերաբերում է իրանց, ես էլ պարզ բառացիորեն ասում, բացառությամբ հերոսի հայր Արեգ Ավագյանի, որովհետև մի վայրկյան պրծնեմ, որովհետև տվյալ անձնավորությանը Արեգ Ավագյանին, այսինքն իր տղան իմ թե ծառայակից, թե մարտական, համ ընկերն ա եղել։ Առաջի անգամ Մարտունի երկրորդ զորամասում անձամբ ես ու ինքն ենք, երևի առաջի մարդը, որ բարևել է Արտյոմ Ավագյանը, այդ զորամասում ես եմ եղել իր հետ ու առաջի օգնությունը անծանոթ զինվոր, որ մտել է զորամաս, առաջի օգնությունը իմ կողմից ես էլ որպես ընդ հին ձեմբել ծառայող ես եմ ցուցաբերել։ Ու ինքը, ասենք, իրականում հերոս անձնավորություն է, որը որ մի վայրկյան առանց մտածել, լինելով պատգամավորի տղա, սաղ ամբողջ Ստեփանակերտով մեր հարգանք վայելող անձ, առանց մի վայրկյան տարտանջալ գնացել է Ֆիզուլի, ինքը Մարտունի երկրորդից հետո տեղափոխվել էր Ֆիզուլի։ Ես Ֆիզուլիում էլ եմ իր զինվորական ծառայության ժամանակ հանդիպել եմ։ Գնացել է Ֆիզուլի, իր ծառայած զորամասում միանգամից անցել թե հարձակման, թե պաշտպանության եւ առաջի հստակ չեմ հիշում, թող ներող լինեն, կամ թե երկրորդ օրը Արտյոմ Ավագյանը զոհում է։ Իշխանության թեզերին, որ արցախցիները չեն կռվել, դուք ո՞նց եք վերաբերվում։ Ո՞նց եք գեներացնում այդ հակա-Արցախ։ Ես կառավարության շենքի մոտից մեկնաբանել եմ այդ տվյալը, ասելով, որ ձեզ եմ ասել երևի ABC-ին։ Առաջի անգամ ձեզ եմ հաղորդում տվել, ասել եմ, որ այն մարդը, ով որ ասում արցախցին չի կռվել, ինքը առնվազն գալաթ է անում։ Բայց այն, որ արցախցին փախել է, էդ էլ ա եղել։ Խի եք ժխտում, խի չեք ուզում իրականությունը խոսել։ Մեր գյուղից, լսեք ասեմ, լսեք ասեմ, եթե տեղեկություն չունեք, դուք մենակ Հայաստանի Հանրապետությունում Իհարկե պատասխանեմ, էլի ասում եմ, եթե չեք փախել, չեք ուզում այդ հարցը մեկնաբանեք, որ ժողովուրդը ավելի լայն ձև հասկանան էս իրականությունը տենան։ Եթե մեր գյուղում կար, եթե մեր գյուղի մոբ ռեսուրսում կար 40 երիտասարդ, մինչև 45 տարեկաններ, 50 տարեկաններ, Քիչ առաջ նշում էիք, որ անվտանգային եթե մոբ ռեսուրսում կար 40, 45 հոգի, որը որ մոբ ռեսուրսը հավաքման ժամանակ պետք է դա դիրքեր։ Հավաքվում է 45 հոգին, բայց դրանից հետո հասկանում ենք, որ մենք ամենքս մեր դիրքում, բայց այդ 45 հոգուց արդեն 33-ը Քյալբաջարի տամոժնին անցել Հայաստանում են, էդ ինես չի որ Հայաստանի Հանրապետության իշխանության թերացումն էլ չի։ Իշխանության թերացումն էլ կա։ Էն տամոժնին պիտի փակեին, որ ոչ մեկ չկարանար ընդեով մտներ ստե։ Որպեսզի այսօր մեզ չասեին, որ եկել փախել եկել էիք ստե։ Հասկանում ես։ Իսկ ինչը վերաբերում է այդ թալանի մասը, կոնկրետ մեր ամենագլխավոր թեման էդ է եղել։ Ինչը վերաբերում է թալանի մասը, քննարկված է։ Այս ամեն ինչը կատարում է նրա համար, որ նորից եմ ասում, մեր ստեի քույր եղբայրները, ծնողները, մեր տուժած անձիկ էլ չկրկնեն այն թեզը, որ ստե ինչ կա, չկա ձեռնա։ Ումը որ կա, թող պատասխան տա։ Հիմա ոնց եք վերաբերում նրան, որ 40 պլյուս 10,000 յետ սոցիալական աջակցությունը փոխում են, կրճատում են, էլ բան չեն անում։ Չէ, շարունակում։ Այսինքն Դե իրանք փոփոխություն մտցրեցին, չէ, վրանը, որ տեղադրել էին ու մեծ հանրահավաք արեցին։ Տենում եմ, որ կառավարությունը ուզում է ընդառաջի արցախցիների։ Եթե նորից կասեցնի։ Ոչ, չեն ասել 2 ամսով, ասում է ընդառաջենք, խմբեր ձևավորեք մի վայրկյան։ Հանդիպմանը չեմ եղել, բայց խորհրդի ոչ, խորհրդի առաջարկը չի եղել։ Խորհուրդը առաջարկը որ անում էլ է, խորհուրդը առաջարկը որ անում է, որոշում կայացնող Հայաստանի Հանրապետության կառավարությունն է։ Նույն կառավարությունն ասում է Արցախի էջը փակված է։ Դուք հաշտ եք այդ հայտարարությունների։ Արցախի էջը փակելուն հաշտ չեմ, այդ հստակ է մեր դիրքորոշումը, բայց կա նաև մի հատ գլխավոր հարց, որը դու պետք է հասկանաս։ Այսօր ասում ենք անենք, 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 ստեղծենք, ասենք պահենք Արցախը, յա պետք է օգնեն պահենք։ Յա էլա մեզ թեմաներից արդեն ասենք, ինչքան սես խոսանք, այնքան մնալու ենք խոսալուց։ Գործ պետք է արվի։ Գործ պետք է սպասենք տենակ մայիսի 9-ին հրապարակային ձևով Մինսկի խումբը դիմում են, որ շարունակվի, թե թե չշարունակվի։ Հիմա սպասում ենք մայիսի 9-ին, էլի։ Ադրբեջանի կազմում Արցախը, մերը չի։ Այդ ամեն ինչի մասին տեղյակ ենք, ուղղակի այդ հարցերով չենք եկել այսօր ստեղ։ Ոնց պիտի օգնեն, որ Արցախը պահեն։ Հարց կա ուրիշ։ Հարց ունեք ուրիշ։ Անվտանգային հարցերով դուք այստեղ չեք պատասխանելու, բայց հայտարարություններ արեցիք Որոշ մասը այս մոբ ռեսուրսի մասին է խոսք գնացել, ասում եք ով է փախել, ասում սև-սև ջիպեր են մտել Հայաստան, իրանք են փախել։ Ստե, կարամ տեղեկացնեմ ձեզ պատգամավորները, որ կարամ տեղեկացնեմ ձեզ հետևյալը, կարամ տեղեկացնեմ ձեզ հետևյալը, որ ստե ովքեր որ եկել են պայքարի, այսօր ովքեր որ նախագահի հետ հանդիպում են ունեցել, ոչ մի հոգի, ոչ մի հոգին դիրքից չի բացակայել ու մեծամասամբ զոհվածի ընտանիքներ են, ովքեր որ ներկա են եղել նախագահի հետ հանդիպմանը։ Խնդրում, հաջողություն ձեզ։